Ակալիցում պարոն Զեյնալյան, ելույթի համար, դուք ձեր խոսքում նշեցիք առողջապահության բնագավառի բարեփոխումների ձեր տեսլականը, սակայն խոսք չեղավ բժիշկների իրավական ապահովության հետ կապված իմ հարցերին, ես որպես նախկին փաստաբան շատ եմ առնչվել այս հարցի և մեր առաջնային խնդիրներից մեկն է նաև առողջապահության բնագավառում հենց առողջապահության ապահովող անձանց իրավական պաշտպանվածությունը։ Եվ մենք այսօր օրենսդրական բազմաթիվ բացեր ու խնդիրներ ունենք այս բնագավառում, և ես կուզենայի իմանալ ձեր հանրապես պատկերացումները բժիշկների իրավական պաշտպանվածության հիմնախնդիրը լուծելու ուղղությամբ ինչպիսին։ Շնորհակալություն հարցի համար։ Իրավացի եք, բավականին լուրջ այստեղ նաև օրենսդրական բաց կա բժիշկների իրավունքների պաշտպանության հետ կապված, քանի որ բժշկության ոլորտը բավականաչափ զգայուն ոլորտ է Հայաստանի Հանրապետության բնակչության համար, ընդհանրապես մարդկանց համար, և շատ կարևոր է, որ այս հարցը օրենսդրորեն ամրագրվի, և կարծում եմ նաև պետաիրավական հանձնաժողովի հետ համատեղ կարող ենք քննարկել այս հարցում, բաց ենք քննարկումների առումով, և նաև անհրաժեշտ է, որպեսզի խորհրդարանական լսումների միջոցով, բժիշկների ներգրավվածությամբ, կոնսուլտացիաների միջոցով հարցը մանրակրկիտ ուսումնասիրվի և օրենսդրորեն ամրագրվի։ Երևի այսքանը, եթե արձագանքեք։ Եթե ավարտեցիք, պարոն Զեյնալյան, պարոն Սիմոնյանը կարող է արձագանքել, արձագանք չկա, շնորհակալություն։ Հետևաբար երկրորդ հարցը, պարոն Գևորգ Պապոյան, համեցեք։ Շնորհակալություն։ Պարոն Զեյնալյան, ես երկու հարց ունեմ։ Ձեր ելույթի մեջ դուք խոսեցիք պարտադիր բժշկական ապահովագրության մասին, կխնդրեի, եթե կարելի է մի քիչ ավելի մանրամասնեիք, ինչպես եք պատկերացնում, ինչ մեխանիզմներով, ինչ ֆինանսական միջոցներով, ինչ հերթականությամբ, ինչ ծավալով պետք է ներդրվի պարտադիր բժշկական ապահովագրությունը, գործընթացը ինչպես եք պատկերացնում, և երկրորդը, խոսեցիք գնային քաղաք, այս համատեքստում խոսեցիք գնային քաղաքականության ձևավորման մասին, բժշկական հաստատություններում գործող գնային քաղաքականության։ Ես որքան գիտեմ, մեր բժշկական հաստատությունների մեծ մասը դրանք մասնավոր կազմակերպություններ են, և շուկայական տեսության կանոններով նրանք ենթարկվում են, հա, գնային քաղաքականությունը որոշում են իրենք, և դուք նշեցիք նաև որոշակի կարգավորումների մասին, դրանք պետական կարգավորումներ են, թե ոչ, եթե պետական կարգավորումներ են, ինչ եղանակով եք պատկերացնում, որ պետությունը մտնի մասնավոր հատվածի գնագոյացման գործընթացի մեջ։ Այս երկու հարցերը, եթե կարելի է ձեր պատկերացումները այս հարցերի շուրջ։ Շնորհակալություն, պարոն Պապոյան։ Ապահովագրական բժշկությունը բնականաբար պետք է ներդրվի փուլային ձևով, որտեղ և ֆինանսապես, և տնտեսապես, և ժամանակային առումով հնարավոր չի ամբողջությամբ ներդնել։ Ֆինանսական միջոցները գոյություն են տարբեր համակարգեր ապահովագրական ընկերության, որտեղից են գոյանում ֆինանսական միջոցները։ Տարբեր երկրներում կիրառվում է տարբեր համակարգի տարբեր տեսակներ, այստեղ մասնակցություն է ունենում և պետությունը, և գործատուն, և անձը։ Տարբեր երկրներում տարբեր համամասնությամբ է այս ներդրումը իրականացվում, և պետք է ընտրել առավել օպտիմալ տարբերակը, որը կիրառելի կլինի Հայաստանի Հանրապետության համար։ Եվ ներդրում բնականաբար պետք է իրականացնել փուլային ձևով, նախ պետական սեկտորում, հետո նոր մասնավոր։ Բնականաբար այս ընթացքում բացահայտելով հնարավոր թերությունները և շտկելով և շարունակելով ներդրման պրոցեսը։ Պրոցեսի ամբողջական ներդրումը բնականաբար բավականին երկարաժամկետ պրոցես է, բայց պետք է գնալ դրան իրականացնել համընդհանուր ապահովագրական համակարգի ներդրում, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում չլինի մեկ անձ անկախ սոցիալական վիճակից, որը
բուժօգնության հետ կապված ունենա որևէ ֆինանսական խնդիրներ, բուժօգնություն ստանալու հետ կապված։ Մյուս հարցը գների հետ կապված, բնականաբար այս համակարգի ներդրման պայմաններում գները թելադրում է համակարգը, որ ծառայությունը ինչպիսի գին պետք է ունենա, և բնականաբար սրա հիմքը յուրաքանչյուր ծառայության գնագոյացման մեխանիզմի հստակ հաշվարկն է, և որ երկրներում, որ ներդրված է այս մեխանիզմը, ամբողջ ծառայությունների փաթեթը համահավասարեցված է բոլոր բուժհիմնարկներում, և այդ ամեն ինչը հստակ վերահսկվում է ապահովագրական համակարգի կողմից։ Եվ որևէ բուժհիմնարկ հնարավորություն չունի այլ գին սահմանել, քան սահմանված է ապահովագրական համակարգի կողմից։ Եվ այստեղ նաև հնարավոր կլինի բուժաշխատողներին պատշաճ վարձատրություն իրականացնել, այլ ոչ այս հարցը թողնել բուժհաստատության հմաճույքին։ Եթե ավարտեցիք, պարոն Պապյան, դուք կարող եք արձագանքել, համեցեք։ Շնորհակալություն, որովհետև ես այդպես եմ կարծում և որքանով ուսումնասիրել եմ, լավ բժշկական ծառայությունը չի կարող լինել էժան, կարող է լինել հասանելի որոշակի մեխանիզմներով, այդ թվում նաև պարտադիր բժշկական ապահովագրության միջոցով, այդ առումով ներդրումը ակնհայտորեն իհարկե, դա մեզ անհրաժեշտ է, այստեղ կարծում եմ դեռ միասին նաև խորհրդարանի հետ էլ ֆինանսական միջոցների ներդրման հերթականության հետ կապված բազմաթիվ հարցեր կլինեն, և այստեղ նաև այնուամենայնիվ գնագոյացման հետ կապված պաստորեն ստացվում է անկախ ծառայության որակից նինգինը, թե ապահովագրական ընկերությունները բնականաբար որոշում են փոխադրության սահմանաչափ, բայց այստեղ նաև առաջանում է մյուս կողմը, ծառայություն մատուցողը, բժշկական հաստատությունները, իրենք այնուամենայնիվ տարբեր որակի բժշկական ծառայություններ են մատուցելու, ես այդպես եմ կարծում, չեմ կարծում, որ բոլոր բժշկական հաստատությունները նույն որակի ծառայություն են մատուցելու, այսինքն այստեղ փոխհատուցման չափը մնում է նույնը, պարզապես պետք է հիվանդը ինքը ընտրի, թե որ բժշկական հիմնարկին է ուզում դիմել, մեխանիզմի է առումով։ Բնականաբար որակը որևիցե ձևով չի կարող տուժել հաշվի առնելով, որ բոլոր տեղերում կիրառվել է նույն գնային սանդղակը։ Եվ այստեղ պարտադիր է նաև բուժօգնության առաջնային օղակի դերը, քանի որ եվրոպական փորձը այսպիսին է, հիվանդը քանի չի դիմել բուժօգնության առաջնային օղակ, իրավունք չունի դիմելու ստացիոնար բուժօգնության։ Այսինքն ստացիոնար բուժօգնության գնում է միայն առաջնային օղակի բժշկի ուղեգրմամբ։ Եվ այստեղ շատ կարևոր է նաև բժշկական կադրերի պատրաստման հստակ վերահսկումը, քանի որ նաև այս ոլորտում բավականաչափ բազմազան են մասնավոր բուհերը։ Պետք է հստակ սահմանվի բժիշկների կրթման, շարունակական կրթության և ինքնակրթման մեխանիզմները։ Եվ բնականաբար որակը հստակ պետք է վերահսկվի առողջապահության նախարարության կողմից, և սա որևիցե ձևով չի կարող անդրադառնալ գների վրա։